Եկեղեցու իբր բարենորոգման պլան է մշակել Փաշինյանը, արդյոք ինքն է այն մարդը, որը դրանով զբաղվելու իրավունք ունի, էլ չեմ ասում կաթողիկոս հանելու եւ նույն նշանակելու մասին։ Չունի, նման բան չունի։ Եկեղեցին եղել է սրբություն, դարով եկել է հայ եկեղեցին, քրիստոնյա ազգ ենք, առաջի ազգն ենք եկել աշխարհում։ Իսկ հիմա ուզում է կառավարության հետ կապի, նրա բյուջեն խառնի, որ իր պարտքերը կարողանա տա։ Ինչ արել։ 7 միլիոնի փոխարեն 14։ Այսքան պարգևավճարները տվեց։ Ինքը էլ անելու բան չունի, մենակ դրանից է բռնում։ Էլ անելու բան չունի, արդեն իրան կողքից են ասեմ, թե իր ուղեղն է արդեն չգիտեմ։ Դա ինքը այդքան ոչ մեկն էլ այդ իրավունքը չունի, հաթողը բաներ կա, թողապացուցի անի։ Բայց էլ անելու մյուժելի մեր Հայաստանում էլ պրոբլեմ չկա, մենակ մնաց եկեղեցին, էլ պրոբլեմ չկա։ Լանայ քանի հոգի են հեն, մի կիրովականում ենք, նայում ենք, ման ենք գալի։ Սաղ պրոբլեմ, հլա մի հատ ծիծաղող մարդ ցույց տվեք ինձ տեղ։ Չէ, բացարձակ։ Իրավունք չունեն միջամտելու։ Ամեն ղեկավար թող իր գործով զբաղվի։ Կաթողիկոսը իր գործով, երկրի ղեկավարը իր գործով։ Ազգի ամենանվիրյալ մարդը եղել են կրոնավոր մարդիկ ու պայքարել են, որպեսզի միացնեն ազգի տարբեր իշխանականներին մեկ կրոնի տակ։ Վարչապետը այն մարդն է, որ իրավունք ունի կաթողիկոս փոխի, կաթողիկոս ընտրի։ Իհարկե ոչ։ Հայաստանի օրենքով պետությունը իրավունք չունի խառնվել եկեղեցու գործերին։ Եկեղեցին ինքն իրեն պետք է որոշի, թե ինչ անի իր ղեկավարի հետ, ինչպես ընտրի։ Ըստ իմ իմացածի եկեղեցու կաթողիկոսը ընտրվել է ցմահ։ Դրա համար էլ պետության ղեկավարը իրավունք չունի խառնվելու եկեղեցու գործերի հետ։ Չէ, կաթողիկոսը թող իր գոլեգաները փոխեն։ Մենք ինչ գործ ունենք կաթողիկական ղեկավարությունը ինչ գործ ունի, նա թող իր քաղաքականությունը վարի։ Շատ սխալ իրավունք չունի բացարձակ իրավունք չունի։ Մենք քրիստոնեությանը 301 թվին քրիստոնեություն ենք ընդունել, եկեղեցին ամեծ պահ է։ Եկեղեցու շնորհիվ այն, որ մենք ասել ենք այս աշճանի։ Հենց ներկա մոմենտի որ մենք կանք։ Եկեղեցու շուրջն են համախմբեն մարդիկ։ Ինչ գործ ունի եկեղեցու հետ։ Ինքը ընդհանրապես ոչ մի իրավունք չունի եկեղեցու հանդեպ։ Ինքը որովհետև սատանայի կամակատարն է։ Հետևաբար ինքը մեր Սուրբ եկեղեցու, Սուրբ երրորդությանը կպնելու իրավունք չունի։ Վայ նրան, ով որ անարդարացի կերպով կկպնի։ Վայ նրան, որտեղ գրված է ամեն մեղք կներվի, բայց այն մեղքը, որ կպնում է Սուրբ Հոգուն, դա չի ներվելու։ Ոչ մի իրավունք չունի։ Նա եկեղեցու հետ ինչ գործ ունի։ Մարդը իր համար, նա իր համար։ Այն հին գրքերից էլ գրած է, որ եկեղեցին առանցին է պետությունից կապակ բան չունի, ոչ թե պետությունից է ղեկավարության։ Նա իրանցին, բայց մի մտելա այդ մարդկանց բանտարկեց, հանեց, ինչի՞ մա չեմ հասկանում։ Չունի բացանում է, իրան ձեռքին է։ Կաթողիկոսը մեր հայոց ազգի, մեր սրբազնագույն կաթողիկոսն է։ Ես առաքելական Սուրբ եկեղեցու հետևորդ եմ ու սիրեմ մեր կաթողիկոսի, մեր առաքելական Սուրբ եկեղեցին կադեմ աղանդավորներին։ Բայց ինքը իրավունք ունի կաթողիկոս։ Ոչ, կաթողիկոսը մեր սրբության սրբոցն է, մեր հայ ազգի 10 միլիոն ենք, թե 20 ենք, թե 100 ենք, մեր ազգի ներկայացուցիչն է ինքը, մեր քրիստոնեության սիմվոլն է ինքը, ինքը կարա իր նախարարներում փոխի։ Ոչ, կաթողիկոսը վերևի Աստվածն է փոխում, աղջիկ ջան։ Մենք բոլորս հույսներս սուվերեն ենք դրել։ Ինչպես տեսնում եք, իշխանությունը բացահայտ ռեպրեսիաների է դիմում։ Ձեր կարծիքով ճարահատյալ է դա անում եւ արդյոք Փաշինյանին այդ եղանակով կհաջողվի 2026 թվականին նորից ստանալ ժողովրդի քվեն։ Դա ոչ թե նորից ընտրվի, դա իրան մինուս է գնում։ Քաղաքվանդարկյալը ինչ արել, որ այդքան տանում ենք բերթերը լցնեմ։ Հետո ինչ որ ալիքներով էլ նայում ենք, որ չգիտեմ օրական 6000 դրամ ամեն մի կալանավորի վրա ծախսեմ, ավելի լավ այն մանր գողությունները աշկ փակենք, որ այդքան ծախսը չանենք։ Հիմա այդ
կարող է այդքան քաղբանտակերն կրկնակի երակի է ինքը հացա ջուրը մյուսա բերտն պահում չգիտեմ նրանք դիտավորություն իրանց աթոռը պաշտպանելու համար անկախ ամեն ինչից ինքը շատ վախկոտ մարդ է եթե վախկոտ չլես կան բանը չեր անի ասենք կգար ասենք պուբլիչնիկ խոսար ամեն ինչը այդ որ մինչև ընտրվելի ես Երևանը ինչ էր անում ինքը այս տլի այդ պետք է ժողովուրդը բանի դուգանելու մատերիալ չի չէ բայց ինչ անում ժողովրդին դուգանը մասաղին էլ բոլորին դա հնարավոր չի մերեն իրապոլուր եղել եք դուք հնարավոր է ձեր հարցին հարցով եմ հնարավոր չի այն սիրունը մեր երեխեք են տղեկը որ գնացին ոնց կարա լինի նրանք 30 տարի սպասեցին որ հենց դաստիարակեն որ հարի իրանք հենց դանակներ էին բաժանել որ հայ վիզա ոնց կտրեն դա ոնց է հնարավոր դա կարող է ազնական ինչ-որ կարծիք կամ բան չգիտեմ Այսօր մի անեմ ես թվում է քիչ ալը երևի մի երկու ամիս հետո բուն թեման դրա կսկսի մի 50 հոգի հետի պես պետք է որ կասեցնեն էլի գործնեությունը որպեսզի իր ճանապարհը բացվի եթե բանտերը լցված են նման մարդկանցով որոնց ինքը դեմ էր նախկինում որ այդ ձևի բան լինի չէ ընդդիմադիրներին կալանավորեն պետք է լինի ազատ մրցակցություն եւ ով կհաղթի նա թող հաղթի Թոս փչելու նորից ընտրվելու պահա որ ինքը պետք է ուզմանցրի խաղերատարի որ թադա նորից ընտրվի Ճարահատյալ անեմ որովհետեւ նախ ընտրական շեմա պետք է շոու անի որ ընտրվի Այնա հենց դա մանան որ ինքը ընտրվի շատ խոսացող չլի Այնա որ թարս մարս խոսում է նրանց տանում է բանտարկում է Կհաջողվի այդ տարբերակով նորից ընտրվի Չէ Լիշնի ես չեմ ընտրի Իսկ նման այնքան մարդիկ կա որ չեն ընտրի Իրանց օգտի համար, իրանց պաշտոնի համար աղջիկ